Կասեք, ցանկանում եք, որ արտահերթ ընտրություններ տեղի ունենան։ Ոյ ջանիկս, ճիշտն ասեմ, ես արդեն էլ չեմ կա, ոչ մի բանի չեմ հավատում ես, ոչ նրանց, ոչ սրանց, ոչ մի բան։ Կլինի, չլինի, ես չգիտեմ, ասում եմ, որ հանգիստ ապրենք, միակ բանը, խաղաղություն լինի, հանգիստ ապրենք մենք, դե ցանկանում եմ լավ լինի, ձեր համար, ջանիկս, ես տարեցկին եմ, որ դուք լավ ապագա ունենաք։ Ոչ, ես չեմ ցանկանում, ոնց կա դու տենց էլ մնա, լավ ա հիմի, շատ նորմալ ա, հիմի շատ լավ ենք։ Նույնը, նույնը, ինչ, արտահայտ ընտրությունը, որ հոխվի ուրիշ կառավարություն գա, այդ ձևա չէ լինում։ Ես Փաշինյանի կողմն եմ ու շատ-շատ հարգում սիրում եմ իրան։ Որ գտնենք ճիշտ մեզի ղեկավար, որը կարնա այս երկիրը ղեկավարի, ոչ թե ամեն մեկը ոնց ուզենան այդ ձևը ղեկավարեն։ Ինչ որ ժողովուրդը բոլորը թշկո է, գարդես թե պետք է, չէ։ Ես ոս հյուր եմ ինչ որ։ Ոչ։ Դուք էլ։ Ոչ։ Այ չգիտեմ ճիշտն ասած, հիմա այն իրավիճակում ենք, որ չգիտենք որն ա ճիշտ, որը սխալ, ճիշտը որ ասեմ։ Որ լինեն, կուզեք գնաք մասնակցեք, ապայման։ Երևի այո, նորմալ ա, շատ նորմալ ա։ Ինչ ա պատճառը, որ կուզեք լինեք։ Էս իրավիճակը։ Կասեք, ցանկանում եք, որ արտահերթ ընտրություններ տեղի ունենան։ Միանշանակ։ Ինչու՞։ Հղացել ա պահը արդեն, վաղուց պետք է։ Ոնց կորոշի, ղեկավարությունը ոնց կորոշի։ Որտեղի ունենան, կգնաք մասնակցելու ցանկություն կունենան։ Անպայման։ Եվս մեկ անգամ պետք է քաղաքացիներին հնարավորություն տրվի իրենց կամքը արտահայտելու, այդ ժամանակ արդեն ամեն ինչ ավելի պարզ կդառնա, էլի։ Դեմ եմ ընդհանրապես այս ցույցերին, որոնք հիմա այստեղ կատարվում են, դրա համար կարծում եմ, որ արտահերթն է միակ երկը։ Անպայման, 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 կարևորը որ պետք է լինի, պետք է փոխվի։ Դե կարիքը չեմ գտնում դրա, հիմիկվա իշխանությունները ինձ բավարարում են։ Չէ։ Ինչու՞։ Չեմ ցանկանում։ Չեր խանգարի երևույթը։ Որ իմանանք ռա ինչով ոնց է, էլի։ Ովում կողմից ա, ովում բարեկամն ա։ Իսկ դուք։ Իհարկե, իհարկե, թող։ Թող լինի։ Թող լինի արտահայտ ընտրություններ։ Թե չէ ուրիշ ճանապարհ չկա։ Պետք է ընտրվի։ Մենակեր համար ա, ձեր դոմնեկը։ Էն հին բաներով մեն ծածկեն, փաստորեն այդ որ ինչ կերել են, խմել են, ինչ են հայ տղյակներին սարքել, դրանց տերեր են բոլոր հավաքել ու բան անում, կազմակերպում, երևի։ Որովհետև ներկայ իշխանությունը իր խորհրդարանական թիմով չի վայելում ժողովրդի վստահությունը, իմ կարծիքով։ Չեմ կարող պատասխանել։ Որտեղի ունենան, կմասնակցեք։ Անպայման, անպայման։ Արդեն կողմնորոշվել եք ու մեկ ձեր ձայնը դնում։ Այո։ Что правительство поменялось или? А если ты вдруг կմասնակցեք այդ ընտրությունների? Անպայման։ Իհարկե։ Ինչու՞։ Դե վիճակը լավ չի մեր երկրին։